Ինչու է առանձնահատուկ Աշոտակերտի ժայռափոր դուռը։ Ուրարտական սեպագիր արձանագրություններով ժայռափոր դռներից հատկապես առանձնանում են երկուսը։ Դրանք ուղղակի կապ ունեն Խալդիի պաշտամունքի հետ և կոչվել են Խալդիի դարպասներ։ Ժայռափոր դռներից առաջինը Աշոտակերտն է։ Այն ուղղված է դեպի հարավ, ունի մոտ 5 մետր բարձրություն և գտնվում է Վան քաղաքից մոտ 60 կիլոմետր դեպի արևելք հեռավորության վրա։ Աշոտակերտն ունի կրկնվող սեպագիր արձանագրություն, որտեղ նկարագրվում է Իշպուինի և Մենուա արքաների կողմից Խալդիին նվիրված տաճար կառուցելը, ինչպես նաև Խալդիին ու Արուբանիին, խալդյան զենքերին և դարպասներին զոհեր մատուցելը։ Աշոտակերտի ժայռափոր դուռն իր շրջակայքով ամբողջական ծիսապաշտամունքային համալիր է։ Դուռն ունի եռախորշ կառուցվածք։ Դռան առջև գտնվում է հարթակ, կան ժայռափոր աստիճաններ և 6 փոսորակներ, որոնց մեջ ժամանակին կանգնեցված են եղել արձանագրված կոթողներ, գուցե նաև արձաններ։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։